Բարև բոլորին, ձեզ հետ ես եմ Էդուարդն։ Եւ այսօր ես շուտ եմ հելել եւ չգիտեմ ինչ անեմ, որոշեցի վիդեո նկարեմ եւ կիսվեմ։ Ժամը հիմա 5, սա նայեմ ժամը մի վար։ Ժամը 6:05 է արդեն։ Այսօր չգիտես ինչի շուտ եմ հելել, չեմ կարող քնել։ Հեսա ցույց կտամ փողոցները ինչ դատարկ են կամ բան, որ հավատաք։ Շատ մի հատ ավտո է անցել, մեկը մի հատ պապի, մենակ կենդանիներն են զարթնում ու մեկը ես։ Դե ինչ գնացինք։ Առաջ ես ցույց տամ երկինքը, կարող է ինչ-որ մեկը հասկանա, որ ժամը 5-ն է երկինքով։ Հեսա։ Այնքան բաց է, որ դաժե ամպ չկա։ Вообще ամպ չկա։ Հենց այս թռչունները ամեն տեղ թռնում են, ձեն են հանում։ Եթե կլսվի։ Նրե դատարկ է, ոչ մեկ չկա։ Հեսա հելնեմ փողոց, որ վերջնական համոզվեք։ Հեսա ցույց տամ։ Ուրեմն նայեք։ Փողոցները մարդ չկա вообще։ Շատ են մի հատ մարդը հեռուն քայլում։ Էդե կարող է գործի է գնում ինչ։ Սա вообще մարդ չկա։ Դաժե ավտոներ չեն գնում, շատ երևի մի երկու հատ տենց բան, տուրիստական մեծ ավտոներ անցնեն։ Կա մի երեք հատ է մարդ անցը, այն պապիկը, մեկ էլ չգիտեմ, նա գնաց տուն, երևի ինչ-որ տեղ գնաց է։ Սա մի քիչ ելնենք վերևները ման գանք, շուտ չեմ եղել։ Էսի տան հետևի կողմից է, ստե մեծ սենյակը, էս էլ լքված հիվանդանոց է եղել։ Հիմա լքված հիվանդանոց է։ Եթե կուզեք, եթե այս վիդեոյի տակ հավաքենք 5 լայք, ես կմտնեմ այդ հիվանդանոցը ու կնկարեմ, մեջը ինչ կա, ինչ չկա։ Բայց մեջը գիտեմ հաստատ մարդ չկա, բայց ներսը ես էլ չեմ հիշում։ Փոքր ժամանակ եմ գնացել, մի 4 տարեկան, ախպերներս հետ եմ մտել։ Համոզվեցիք, որ հիմա մարդ չկա։ Հիմա մտնենք մի հատ բաների մոտ։ Դուռը բացի։ Մտնենք բրոյլեր ճտերի մոտ։ Ստե բրոյլեր ճտերն են, ստեղ էլ բաներն են, հիվանդ ճուտիկներն են, որ թոփալ են մի քիչ։ Ով որ չգիտի բրոյլերը որ ճտերն են, այդ են որ մեծանում են, եկեք ելնենք դուրս, այդ են որ մեծանում չաղանում են, ամենաշատը իրանց մսի համար են պահում, ոչ թե ձվի։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, ձեզ հետ ես էի Էդուարդինոն, ցտեսություն։